Բառնիկում սալիկները նորից ճաքել են։ Որովհետև քեզ լսեցինք, մարդ ավելի լավ է թաթուլ լսի, քան կանգան լսի։ Պետք է գնանք կերամա մարարցից իտալական սալիկներ առնենք։ Իտալականը թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալականն է։ Չէ, կարևորը թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Թանկ չի։ Իտալական։ Մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Միայն BHS-ում, հենց այսօր, հագուստ կամ տան պարագաներ գնելիս ցանկացած երկրորդը գնաք հենց 25% զեղչով եւ ցանկացած երրորդ ապրանքը հենց 55% զեղչով։ BHS, որակյալ եւ հասանելի ողջ ընտանիքի համար։ Վախենում ես, որ կարող է Վահագը Մարիայի ամուսինը մեզ միասին տեսնի, հա՞։ Ինչ ես խոսում, ինչ կապ ունի Մարիայի ամուսինը։ Մաստիկ եկես հիմարի պես մի բային, հա՞։ Հիմա նոր եմ հասկանում, թե ժամանակին ինչ հեքիաթներ են ինձ պատմում։ Դա իհարկե մարդը հանրաճանաչ դաշնակահարու հետ է ծանոթացել։ Դե իհարկե միասին նկարվում են, բայց այլ ուրիշ ոչ պիտի արդարացներ իր սուտը։ Ինչ սուտ, ինչ ես խոսում։ Դու Վահագի, Մարիայի ամուսնու սիրուհին ես եղել։ Ու հիմա նրա մահից հետո ստեղ ավելի լավ տեղավորվել ես, հաստատվել ես։ Ու էլ թաքցնելու կարիք չկա, ամեն ինչ գիտեմ, խոստովան։ Ով այդ հիմարությունները գլուխդ մտցրել։ Մենակ մի հարցից պատասխան։ Եթե ինձ չէիր սիրում, ինչի համաձայնեցիր ամուսնանալ ինձ հետ, այն դեպքում, եթե կապված էիր ուրիշի հետ։ Խնդրում եմ, մի շարունակի։ Աստղիկ, եթե դու գայր ինձ ասեիր, որ չես սիրում, ես քեզ երբեք զորով իմ գողքին չէի պահի։ Ու մեկ էլ չեմ հասկանում, ոնց էիր կարողանում համ ինձ հետ լինել համ մեկ ուրիշի։ Լրի, խնդրում եմ, սուս մնա։ Զգուշացնում եմ քեզ, Վահակ։ Մտքովդ չանցնի, որ կարող ես աղջիկների ճակատագրի հետ խաղալ, Վահակ։ Ճիշտ հակառակը։ Ես փորձում եմ նրանց վտանգից հեռու պահել։ Հա։ Որտե՞ց է։ Ուրեմն հրաժարվի ժառանգությունից։ Վերադարձի այնտեղ, որտեղից եկել ես։ Ինչ ես մնացել մեր տանը։ Թե դա քեզ ձեռք չի տալիս։ Լսի, Եվա, ու բոլորդ լսեք։ Ես ընդամենը զգուշացել եմ, որ Արինան Սպարտակից հեռու մնա։ Ինքը լավ մարդ չի։ Էմիլի, գնա քո սենյակ։ Ես չեմ հասկանում, ինչի համար եք վիճում։ Էմիլի, ասում եմ, գնա քո սենյակ։ Էմիլի ջան, արի միասին գնանք։ Ինչ-որ շատ բարի ես։ Այդքան շատ ես, հա, անհանգստանում մեր համար։ Արինա, ստեղ անհանգստանալու հարց չկա։ Դուք իմ կնոջ երեխաներն եք, ու ես պատասխանատու եմ ձեր համար։ Որտե՞ց է ժամանակին ինչի դեմ չէիր, որ Մարիան շփվեր Սպարտակի նման մարդու հետ։ Պատասխան չունես, չէ՞։ Որովհետև ինքդ էլ շատ լավ գիտես, որ ցեղը շփրտում մեկի վրա, ով ընդհանրապես ուզում է Մարիայի աղջիկներին պաշտպանել։ Նրա հիշատակը հարգելով։ Բայց մի մոռացեք, որ կտակը ես չեմ գրել, Մարիան է գրել։ Հա, հորս ամբողջ ունեցվածքը քեզ է, չէ՞, կտակել։ Ուղղակի մի բան չեմ հասկանում։ Դու ես չեմ որը ստիպել, որ այդպես կտակ գրի։ Դե խոսա։ Ինչի ես լռում։ Ուրեմն մեր հետ կգաս։
Հաթա ցույց կտաս ովքեր են եղել այդ ծեծողները։ Մնացածը մենք գիտենք։ Դուք ո՞մ եք չէ՞ գուգուն ոնց է չափերը անցել։ Ոչինչ, կհիշեցնենք իր այն ու բարի օրերը։ Թարիկ ջան, դեզնի շատ շնորհակալ եմ, բայց չեմ ուզում, որ դուք էլ իմ պատճառով խնդիրներ ունենաք։ Չեմ հասկանում, դու իրականում չես ճոգում, ստեղ ինչա կատարում։ Հա՞։ Ուրեմն գուգոն գա իմ քթի տակ մարդ ծեցի, ոյն էլ այն մարդուն, որ ես եմ պրախոտ տվել։ Ու այդ մարդը դու ես։ Ու այսօր հավասար, մենք իրար հետ պրոբլեմ ունենք։ Այն ժամանակ ուղեղը աշխատացնել, որ ասում ենք գավից հեռու մնա։ Հիմա արդեն ուշ է, պիտի անես նենց, ոնց որ մենք ենք ուզում։ Բայց ես այլ բայց մեզ չկա։ Կամ մեր հետ ես, կամ էլ քո հարցերն էլ ուրիշ դեպք լուծվեն։ Երանի կարողանայի քեզ բացատրել, բայց դու ի վիճակի չես ոչինչ հասկանալու, ոչ մի բան։ Խնդրում եմ, կներես։ Էլ ինչ պիտի բացատրես, հա՞։ Ամեն ինչ բարձից էլ բարձա բացատրելու կարիք չկա։ Դու ինձ փոխեցիր մի հարուստ ինչ-որ մեկի հետ։ Այսքան բան։ Ու ասեմ ավելին, այդ հարուստ ինչ-որ մեկը արդեն մեծ շանսեր ունի քո ամուսինը դառնալու։ Շնորհավորում եմ։ Արսեն, Աստղիկը դեռ շարունակում է քեզ սիրել։ Իսկ Վահագին Մարիանա սիրում, հասկացի։ Ոչ մի ձև չեմ կարողանում հասկանալ։ Այս գլխիս մեջ չի տեղավորվում ինչ ես խոսում։ Չեմ հասկանում ինչ ես մտածում։ Ու ինչ քեզ թվում է անունդ փոխելով քեզ արդարացնում ես, հա։ Միակ բանը, որ կարող եմ քեզ ցանկանալ, այդ համբերությունն է։ Խնդրում եմ մի քիչ համբերի։ Կգա ժամանակ, ու դու ամեն ինչ կհասկանաս։ Ու խնդրում եմ, հավատա։ Ես երբեք, երբեք ցանկություն չեմ ունեցել քեզ ցավ պատճառելու։ Ահագին օգնեցիր ինձ, գիտես, շնորհակալություն։ Բայց ինձ դրանից ի՞նչ։ Դու արդեն ինչ կարող էիր արեցիր, Աստղիկ։ Դու սիրտս կոտրեցիր։ Չէ, չէ, ինձ նայի։ Ինձ նայի, ուշադիր լսի ինչ եմ ասում։ Ինձ նայի։ Դու դավաճան ես, Աստղիկ։ Ու ազատ ես։ Կարող ես գնալ ու երջանիկ լինել այդ հիմարի։ Ների ինձ, խնդրում եմ։ Գիտես ինչ, դու քեզ ների, եթե կարող ես։ Ձեզ երջանկություն։ Վահակ, Արինեն քեզ հարց տվեց, պատասխանի։ Ասա մենք էլ իմանանք, այդ ո՞նց ես Մարիային համոզել, որ իր ողջ ունեցվածքը քեզ թողնի։ Հազար անգամ ասել եմ, էլի կասեմ, Մարիայի արածը իմ համար էլ էր զարմանալի։ Եվ այդ ո՞ր պահից դու դարձար նրա համար ավելի կարևոր, քան իր սեփական աղջիկները։ Չեմ հասկանում, ինչի՞ ես հիմա այս հարցերդ ինձ տալիս։ Բա միչև հիմա ինչ էի լուծում։ Որովհետև մինչև այս պահը ես հույս ունեի, որ ամեն ինչ խաղաղ ճանապարհով կընթանա։ Բայց ոնց տեսնում եմ, դու ճանապարհներ ես փնտրում, որ Արինային հեռու պահես ես ամենից։ Բայց ես չեմ թողնի, որ դու քույրերիս ապագայի հետ խաղաս, Վահակ։ Դե եթե այդքան շատ ես մտածում Արինայի ու Էմիլիայի մասին, գուցե դու պատմես ով է Սպարտակը։ Ինչ հիմար մեղադրանքներ ես հնչեցնում մի մարդու մասին, ով ինքն է արդարություն պահանջող։ Դե հերիքա, վերջացրեք, այլ ոչ մեկի չեմ ուզում լսել։ Եթե դու մեղավոր չլինեիր, հիմա ինձ չէիր համոզի, որ Սպարտակից հեռու մնամ։ Էնպես որ ես հիմար չեմ, շատ լավ հասկանում եմ։ Իզուր ջանքեր կարաս չթափես։ Կբացատրես ինչ աստեղ կատարվում։ Մարիա, ի՞նչ է պատահել, լավ չես զգում քեզ։ Չէ, ամեն ինչ կարգին է, ուղղակի երևի ալերգիաս է սկսում նորից։ Դե եթե այդպես է, գնա Էմիլիի մոտ, ես գնում եմ հանդիպման դատավարի հետ, չեմ ուզում մենակ մնա։ Ես կարծեցի կլսես Վահագի խորհրդու։ Ես Վահագին լսելու ցանկություն չունեմ, ու եթե Սպարտակ Նիկիտիչը վատ մարդ լիներ, մայրս նրան չէր վստահի։ Դու ճիշտ ես, ուղղակի լավ չէ լինի, եթե ինչ-որ մեկը հետդ լիներ,
Լավրան կամ գա։ Մարիա, ավելի լավ է դու քո գործերով զբաղվես։ Ես ինչ կանեմ ու ում հետ կգնամ, դա քեզ չի վերաբերվում։ Դու չես հասկանում, որ իմ ու Արինայի հարաբերությունները վատանան, դա քեզ էլ ավնաս։ Ինչի՞, ինձ ինչով ավնաս։ Դու շատ լավ գիտես, ինչ ես ձևեր թափում, թե նոր պլաններ ես մշակել, հմ։ Չէ, դեռ նոր պլաններ չունեմ, բայց լավ իմացի Վահակ, նա ով մերժում է, ինձ լավ վաղճան չի ունենում Վահակ, գոհեղի, որ ես կանեմ խոսել։ Ինչ էլ ինչ պիտի ասեր, որ սիրականներ ենք, դրանից մենակ քեզ վատ կլիներ։ Մենակ սիրականներ չենք, շատ բաներ կան, որ միասին ենք արել։ Ու ես այդ ամենը պատրաստ եմ ասել, եթե նույնիսկ երկուսով հայտնվենք բանում։ Դու դեռ չհասկացար, որ այս կյանքում իմ համար ամենակարևոր բանը դու ես։ Ու ես ամեն ինչի եմ պատրաստանում մեզ, բանում կեզ, որովհետև սիրում եմ կեզ, ու չհամարցակվես նորից ինձ մեր ժապաղակ։ Մարիա, հասկանում ես, ես չեմ ուզում, որ մեր տանը անընդհատ վեճ ու կռիվ լինի, բայց Արինան ասում է, որ պետք է դիմանանք, որ ես ամեն ինչը մեր համար է անում, բայց Վահագը մեղավոր չի, չգիտեմ ինչի Արինան անընդհատ նրան մեղադրում։ Էմիլի ինձ հիմա ուրիշ բան է անհանգստացնում։ Ինչ։ Դատարանի գործերը շատ բարդ են, իսկ Արինան ամեն ինչ ուզում է մենակ անել, այդպես ճիշտ չի, նա պետք է հասկանա, որ իր կողքին միշտ պետք է մեկը լինի, որը կօգնի նրան, չի թողնի, որ խաբեն։ Իսկ նա չլսեց խորհուրդս ու մեն մենակ կնստատավորի հետ հանդիպման։ Հա, այդ Արինայի նման է, ինքը անում է այն, ինչ ուզում է, ոչ մեկի կարծիքը հաշվի չի առնում։ Բայց ես այդ դեպքը չի։ Չէ, դու մի անհանգստացի, Գոռը համարյա փաստաբան է, չէ, Գոռը կօգնի Արինային։ Ճիշտ ես ասում, իսկ դու Գոռի համար ունես։ Հա, ունեմ, չնայած չէ, չունեմ, Գագիկինն է իմ մոտ, գնամ Արաքսիայից վերցնեմ, գամ, լա։ Մի ռոպե սպասիր, կարող ես բացատրել, թե ինչ է կատարվում։ Երեք ամբողջ գիշեր Եվան լացում էր, իրեն աշխարհի ամենադժբախտ էր համարում, իսկ այսօր… Կները շտապում են, գործեր ունեմ։ Ես չեմ կարծում, որ քո գործերը ավելի կարևոր են, քան այս հարցը։ Ասա տեսնեմ, ինչ է կատարվում քո Եվայի մեջ, հա։ Ես չեմ պատրաստվում իմ անձնական հարցերը քեզ հետ քննարկել, բայց եթե շատ է հետաքրքրում, աղջիկը հարցրա։ Բաբ ջան, օգնեմ նստես։ Չէ, օգնել եմ պարկելուց, բայց թե նստել է չեմ կարող, անաստվածները ենքան ծակցկել են, որ մարդ չի կարողանում շուր գալ կողքի։ Հելավ, այպապ, էլի բողոքի, քեզ լավ են նայում եմ ուժիշկեն։ Ապրեն իրանք, ինձ երկրորդ կյանք պարգևեցին, բայց էդ հեչ, լասա տենամ, այս աղբերը դուրա, երեկվանի չերևացել։ Գարգում գնաց դրախանութը բացի։ Հա, չէ, տղախո, ես երեխա չեմ, հետ ինչ հեկյակներ ես պատմում, Գագիկին փետով էլ ծեց ես խանութ չի գնա, իրա կանքով է գնացել։ Բաբ, դե չէ ուզում ասեի, բայց չէ։
Ժագիկիս հո բան չի պատահել։ Չէ, պապ, դու հանգիստ եղիդ ենք, առանձնապես բան չի եղել, ուղղակի կրիմների մեջ հանգել են աղջիկը պատճառով։ Ա, տես է, աղջիկների պատճառով տղաները կրիվ են անում, հիմա վիճակը ո՞նց է։ Դե, դեմքին վրան կապտուկներ կա, բայց բան չկա, դու հանգիստ եղիդ։ Կներես, պապջան։ Ալո։ Հա, Էմիլի ջան։ Հա, Մարիան ասում, կգնամ, բա ոնց։ Հիմա Արինան ընտեղա։ Եղավ, անպայման կգնամ։ Լավ։ Պապ, ես մամային ասել եմ, ինքը կգա հեսա քո մոտ։ Լավ, լավ, լավ։ Հասկացա։ Դու գնա քո գործերով։ Ես լավ եմ, լավ։ Մենակ Այգի գինասա թող միատ ժամոտաս։ Անպայման բաբջան, ձեզ ազնեմ։ Գնա տալես։ Ճակիկ։ Գաբի, ես քեզից կհրաժարվեմ մենակ են ժամանակ, երբ որ 100%-ով վստահանեմ, որ դու չես ուզում մեջ շփվես։ Գագիկ, համարի, որ այդ ժամանակը եկել է։ Խնդրում եմ, Ապրի ու մի խառնվի էլ իմ կյանքին։ Որոշ անասուններ նպաստել եմ, որ այդ ժամանակը գա, բայց դու մի անհանգստացի, ես գիտեմ ինչ եմ անում։ Գագ, լսի։ Այդ դու ինձ ուշադիր լսի, Գաբի, եթե մենք հրաժարվելու ենք մեր զգացմունքներից մի հատ անասունի պատճառով, որ քո կյանքի տերն ա զգում իրան, չառաջար սխալվում ես։ Գագ, հասկացի, դու որոշ բաներ չգիտես, հարցը ստեղ մենակ գուգոն չի։ Եթե դու ուզում ես, որ ես հանգիստ ապրեմ ու մոռանամ անցյալս, պետքա կամ Google-ից հետ դինամ, կամ իրանց դեմ։ Իսկ դա իմ համար հավասարա մահը։ Գաբ, ինձ արդեն ներվայնացնում են քո գաղտնիքները, արի մեր դու իրար հետ խոսանք հանգիստ։ Գագ, հասկացի, մենք էլ չենք կարա շարունակենք հանդիպել։ Իմ գաղտնիքները կմնան իմ գաղտնիքները։ Հաջողություն։ Համով չի արսեմ, որ չես ուտում, ես եմ եպել։ Չէ, մարիշ, համովա, ուղակի ախորժակ չկա, չեմ կարող անում ուտում։ Աստղիկին տեսնելու էիր գնացել, ամեն ինչ էդ կան վատա։ Չգիտեմ, չեմ հասկանում, մենակ մի բան հաստատ գիտեմ, որ հիմա այս պահին ոչ ինչ չեմ կարող անել։ Չգիտեմ, մենա ամենից հետո ինչ որ մենք իրար հետ ունեցել ենք, ինչերի միջով որ անցել ենք, մի խոսքով չգիտեմ, չեմ հասկանում ոչինչ։ Գոնե քեզ բացատրեց, ինչի ա քո հետ սենց վարվում։ Դե ասեց, կգա ժամանակը, ամեն ինչ կիմանաս։ Ուղղակի չգիտեմ, մեր ժամանակը որ գա, ես որտեղ կլինեմ, ու ընդհանրապես ինձ հետ այդ ժամանակ ինչ կլինի։ Ասում ա, Աստղիկը սիրում ա քեզ, իսկ Մարիան սիրում ա Վահագին, դե արի ու ես առածվածից գլուխանի։ Արսեն, ժամանակից շուտ ենթադրություններ մի արա։ Մենք էլ, որ ծանոթացանք նրա հետ, շատ տարօրինակ բաներ էր ասում։ Կարող է իրոք գլխի հետ ինչ-որ մի բան այն չի։ Չգիտեմ, կարող է իրոք հարված նա շատ ուժեղ եղել։ Չգիտեմ, ու արդեն ինձ ոչ հիմա չի էլ հետաքրքրում։ Հիմա ես պիտի իմ ապագայի մասին մտածեմ ու հասկանամ, ոնց եմ ես փոսից դուրս գալիս։ Աստղիկին ինչ կա։ Այդ հարուստի հետ կամուսնանա, երեխեք կունենա ու ինձ կմոռանա։ Ուղղակի երևի չի հասկանում, որ սիրտս կոտրել է, որ կյանքի ինձ համար մի տեսակ անգույն է դարձել։ Միապ է, մարդ, քեզ ինձ գլուխ չի հանում։ Մեկ քո ապագայի մասին ես խոսում, մեկ ասում ես կյանքը անգույն է դարձել, տենց ոնց կլինի։ Տենց լինում է, երբ զգացմունքներիդ հետ են խաղում, երբ քեզ թևեր են տալիս, ու երբ ուզում ես թևերդ բացել թռնել, կտրում են դրանք։ Ինչպիսին պետք է լինի իդիալական սմարթֆոնը։
Արագագործ, նորաոճ եւ ժամանակակից։ Ունենա 2 SIM card։ Կատարի բարձրորակ ֆոտո եւ տեսանկարահանում։ Եվ իհարկե, մատչելի։ Գնիր քո լավագույն սմարթֆոնը Rich խանութներից անցի Line ընտրանուց։ iOcean սմարթֆոններ ամսական սկսած ընդամենը 3950 դրամից։ Rich 561 761։ Այ Աբգար, Աբգար, այ մարդկոնե հիմա հանգիստ տեղդ սթրվի։ Այ Ձուլի ջան, դե ինչ ասի, որ ասում եմ, այդ խերջերին երևի սենց համով կիրակրել ես, որ համաձայնվեն հետը ամուսնանան, չէ՞։ Ճիշտ ես ասում, երկու մարդս հետս ամուսնացան, որովհետև սենց համով էփում էին, իրենք էլ մատները հետը ուտում էին։ Են երկուսն էլ ամուսնացան, որովհետև փող ունեին։ Մենակ քեզ չկարողացա համոզել Ամգրջան, ոչ սենց, ոչ էլ ուրիշ ձև։ Այ Ջուլի ջան, ես կանանցից ինչ եմ հասկանում, որ չէ, ես երդվյալ միասեր եմ, միասեր։ Ախ, տեսնեի այդ քո գեղեցկուհուն, մի լավ ամոթանք տայի։ Բա ասեի, բա սենց գյոզալ մարդուն կթողնեն կգնան։ Ես խնդրում եմ կնոջս հանգիստ։ Լավ, չկերանք կնոջդ։ Բայց Աբգար, մարդ պիտի մի քիչ հոգի ու սիրտ ունենա։ Այ, տենց կնոջը դավաճանելը մեղք չի։ Հետո ինչ որ բաժանված եք, բա չգար քեզ չխնամեր, քեվ հալ չհարցներ։ Վերջի վերջո իր երեխեքի հայրն ես, չէ՞։ Ջուրիկ, գինս։ Լավ, չկերանք կնոջդ։ Կինդ աշխարհի ամենալավ կինն է, բայց այդ քար սրտյանունը մյուս անգամ մոտս չտաս, ոչ էլ պաշտպանի։ Երկու անգամ մոտդ գալիս եմ, երկու անգամ էլ տղերքն են կողքդ նստած։ Ես որ չլինեի քեզ, ով էր կերակրողը, Աբգար։ Կամար, խեղդում ես, չէ՞։ Սպասի, դու խեղդվողը չես։ Մի հատ իմ ձեռքով եփած կամպոտն էլ տամ, խմի։ Բարև ձեզ, չխանգարեցիք։ Են էլ ոնց խանգարեցիք, ինչ եք կապել մնացել, չեք տեսնում, որ ձեր հիվանդի պալատը չի։ Ջուլի, այ Ջուլի, կինսը Արաքսյան։ Հիմա կարող եմ առաջ գալ։ Հայ տարանք, խմի, չէ իր կարող մի քիչ շուտ ասել։ Ունում ես, որ մի բան ասեմ այդ անուշը։ Շատ շնորհակալ եմ, Ջուլիա, որ կերակրել եք Աբգարին։ Ինձ որտեղից եք ճանաչում։ Աբգարն է պատմել ձեր մասին, ասել է, որ շատ բացիրտ, հոգատար, բարի կին եք, որ Աբգարի դժվար պահերին միշտ իր կողքին եք եղել։ Շնորհակալ եմ լավ խոսքերի համար։ Ձեր ամուսինը լավ կերած խմած է։ Նախկին ամուսինը։ Ես գլուխ չունեմ, ես կգնամ, դուք որոշեք, նախկին եք, թե ներկա։ Աբգար ջան, մի բան որ պետք լինի, կզանգես կտրեմ։ Շատ շնորհակալ եմ, Ջուլի ջան։ Հիմա պարզ է ոնց ես սենց պահպանվել։ Ջուլիայի նման պահապան հրեշտակ ունես, հա՞։ Հրեշտակ ունեմ, ոնց տեսնում եմ, լավ կերած խմած ես։ Ես քո ճաշին էլ եմ կարոտել։ Լսրա, կուտեմ։ Էմիլիի հետ էի պարապում։ Ենթադրում եմ, որ արդեն գիտես իմ ու Եվայի վեճի մասին։ Էմիլին հենց նոր այդ մասին էր պատմում։ Ուղղակի Եվան մեղք չունի, ինչ իմանար, որ ես քեզ պատմել եմ դատավորի մասին։ Ուղղակի իրար չեք հասկացել։ Հա, երևի։
Բայց ես ավելի շատ անհանգստանում եմ, որ Արինան մենակ է գնացել այդ տխմարի մոտ։ Երևի գնամ իրա հետևից։ Չէ, պետք չի։ Ես Գորին ասել եմ, իրանք միասին են գնալու։ Բայց ես գիտեի, որ իրանք բաժանվել են։ Չգիտեմ, երևի հիմա արդեն հաշտվել են։ Միասին են լինելու։ Լավ, ինչևէ, կարևորը, որ Արինան հիմա մենակ չի։ Մարիա, ես հիմա ամեն ինչ կտայի, որ դու կողքիս լինես։ Շատ եմ կարոտել քեզ։ Ուզում եմ հանդիպենք։ Ես էլ քո կարիք ունեմ շատ։ Ուղղակի իրոք չեմ կարող եմ իրեն թողնել մենակ։ Խնդրում եմ քեզ մի բան մտածի։ Ես քեզ նույն ռեստորանում կսպասեմ։ Համբուրում եմ քեզ։ Ես էլ քեզ եմ համբուրում։ Կփորձեմ գալ։ Ստի գեղեցկուհի, շատ ուրախ եմ, որ նույց կես տեսնում եմ։ Ինչ ես եք հանլարված, ինչ ապատայել։ Ախր հասկանում եք, ես ուզում եմ իմ կտակի քննարկման հարցը ինչքան հնարավոր է արագացնենք։ Վահագի ինչքան շուտ գնայում տանից, ես այդքան հանգիստ կլինեմ։ Ախր դուք խոստացել եք, որ ես հարցը շատ հեշտ կլուծվի, բայց ինչ-որ ձգձգվում է։ Չէ, Արինա, դու ինչ ճիշտ չես հասկացել։ Ես քեզ ասել եմ, որ դու իրավունք ունես պայքարելու նրա համար, ինչը քեզ է պատկանում, բայց դա ժամանակի խնդիր է։ Ցավոք սրտի, մենակ ինձանից կախված չէ դարձի լուծում։ Ուղղակի ես էլ չեմ կարողանում սպասել։ Պետք է համբերատար լինես ու գործին լուրջ վերաբերվես։ Ես քեզ խոստացել եմ, չէ՞ որ կանեմ, ուրեմն կանեմ։ Լավ, շնորհակալ եմ, ես կսպասեմ ձեր զանգին։ Ինչ ես շտապում, Արինա, ինձ մոտ հիմա ճաշի ժամ է, կգնանք մի տեղ կնստենք, համ կճաշենք, համ մանրամասը կզրուցենք։ Բարև ձեզ։ Արինա, կներես, մի քիչ ուշացա։ Ինչ նորություն կա գործից։ Գործ, Սպարտակ Նիկիտիչը գործեր ունի։ Արի չխանգարենք, ես քեզ հետո ամեն ինչ կպատմեմ ճանապարհին։ Շատ շնորհակալ եմ, որ ինձ ժամանակ հատկացրեցիք։ Հաշվի կառնեմ ձեր ասացները, Սպարտակ Նիկիտիչ։ Ստեսություն։ Ստեսություն, կհանդիպենք։ Հաջողություն, Գոր։ Հաջողություն։ Դու իրոք որոշել ես գնալ երկրից։ Հա, իմ դեպքում էտ ամենաճիշտ տարբերակը կլինի։ Ես պիտի կյանքս փոխեմ անպայման։ Պիտի ես անցյալից ազատվեմ։ Ու հետո ներկայից հեռու գտնվելով ավելի հեշտ ապակաս կկառուցեմ։ Իսկ երբ կգնաս։ Չգիտեմ, սահմանահատելու հետ մի քիչ խնդիրներ ունեմ։ Չեմ ուզում ռիսկի դիմել ու դրան գումարած ֆինանսական հարցեր էլ կան։ Ես քեզ շատ կկարոտեմ, Արսեն։ Ես էլ ձեզ։ Բայց ես ընթացքում լավ բան էլ ա եղել։ Այն, որ քեզ ու Վիկային ճանաչեցի։ Տիկին Ջուլիայի ու Աբգարի հետ ծանոթացա։ Դե փաստորեն այս կյանքում լավ մարդիկ դեռ կան։ Իհարկե։ Ովքեր կարող են քեզ սիրել ու որոնց դու կարող ես սիրել։ Առանց սիրելու այս կյանքում դժվար կլինի։ Սիրո պատճառած վերքերն են շատ ուշ են սպիանում։ Եթե լավ բժիշկ լինի, սպիերը էլ չեն մնա։ Ինչ տեղա չէ պայեվը գնում ես դատամորի մոտ։ Դե դու խառն էիր, Գոր, պապատ հիվանդանոցում է, Գագիկն էլ այդ վիճակում էր։ Չեմ ուզում իմ խնդիրներով իզուր քեզ ծանրաբեռնել։
Այնա ես քեզ հազար անգամ ասել եմ, որ հենց գնաս իր մոտ, ինձ տեղյակ պահի։ Բայց դու ինչ իմացար, որ գնացել եմ Սպարտակի մոտ։ Դե Էմիլին էր զանգի, ասում էր, որ Մարիան անհանգստանում է քո համար, ուզում է, որ ես շուտ գամ քո մոտ։ Չեմ հասկանում, ինչի այդ աղջիկը այդքան քիթը խոթում իմ գործերի մեջ։ Էմիլիուսս չույնա, թե գլխներից պահակ ա եկել։ Կարող է իրոք անհանգստանում է քո համար, չգիտես։ Այդ աստիճան, ինքը ինչի պետք ա Էմիլիի միջոցով քո հետ կապնվեր ու խնդրեր, որ գաս ինձ մոտ։ Մի քիչ շատ տարօրինակ ա։ Չգիտեմ քո համար տարօրինակ ա թե չէ, բայց ես որ շատ գոհ եմ, որ ինձ զանգեցին ու տեղյակ բերեցին, թե դու որտեղ ես։ Որ ճիշտ ասեմ, ես էլ շատ ուրախացա, որ հենց այդ պահին եկար։ Դու եկար ու ես հիմա, աշխարհի ամենաերջանիկ մարդը։ Դժվարությամբ, բայց կարողացա դուրս գալ, ուղղակի կարճ ժամանակով։ Չգիտեմ, կարող է ինձ թվաց, բայց Սպարտակ Նիկիտիչը այսօր շատ տարօրինակ էր։ Այսինքն ո՞նց տարօրինակ։ Հասկանում ես, Գոռ, առաջ ինքը ավելի վստահ էր խոսում, ճիշտ ա հիմա էլ ասում, որ կօգնի, բայց չի ասում, որ դա կշահենք։ Այդ տեսնում ես, Արինե, դրա համար եմ ասում, որ պետք չի մենակ գնաս իր մոտ, հազար պատճառ կարա լինի, որ ինքը փոխի իր որոշումը։ Ես չգիտեմ Սպարտակ ինչա թաքնված, բայց մյուս անգամ գնալուց անպայման իր տեղյակը պահես։ Լավ, խոստանում եմ, պատմի, տեսնեմ Գագիկից ինչ կա։ Ուզում եմ խմենք, միշտ միասին լինենք, քո կենացը։ Տեսակ մտահոգված էր։ Քո ու Եվայի վեճի պատճառով ես ինձ մի քիչ մեղավոր զգացի։ Արի դրա մասին հիմա չխոսենք, լավ։ Ես ուզում եմ հիմա իմ ու քո մասին խոսել։ Հա, նույնիսկ անհրաժեշտ ա խոսել։ Ամեն անգամ, երբ հանդիպում ենք, ես որոշում եմ, որ դա վերջին հանդիպումն ա լինելու։ Էդ ուզում ես իմ տանից գնաս, ինձ մենակ թողնես։ Վախնամ այդ օրը կգա։ Որ այդ օրը գա, ինձ անպայման տեղյակ կպահես, որ ես այդ հետ կա։ Դու ինձ հանգիստ չես թողնում, Մարի։ Ես ուզում եմ, որ միշտ կողքիս լինես, որ քեզ միշտ կրկեմ համբուրը, իմը դարձնեմ։ Մի շարունակի, թե չէ իրոք մահապատամ։ Ինձ հենց դա էլ պետք է։ Դու իմ համար շատ կարևոր մարդ ես դարձել, չգիտեմ երբ, ոնց, բայց դա այդպես է։ Սա քեզ համար։ Ինչ ասա։ Մի փոքր ուշադրություն իմ կողմից։ Ես ուզում եմ, որ այն դու կրես, ես ինձ շատ շոյված կզգա։ Շատ սիրուն ա։ Բայց կներես, ես չեմ կարող սա ընդունել։ Ինչի՞։ Դե սա չափից դուրս թանկ նվեր ա։ Ես ինձ կարող եմ նման ճախություն դու տալ։ Ես իհարկե շատ զգացված եմ, բայց չեմ կարող ընդունել։ Պատկերացում ես մարդիկ ինչ կմտածեն, եթե սա ինձ վրա տեսնեն։ Վերցրու։ Լավ, հասկացա։ Կարևորը, որ դու իմ մասին մտածում ես, այդ ամենակարևորը։ Դու ամեն անգամ ինձ հիացնում ես։ Եկել ես տղա ջան, ես ինչ ա վիճակդ։ Հա դու լմյուստային պտի տենայիր, պապ ճան,
ինձ դու ես հետաքրքրում։ Մյուսների հետ ես ինչ գործ ունեմ։ Դե բաբջան, ինձ տենում ես, ամեն ինչ նորմալ է, լուրջ բան չկա։ Լսա, տենամ, հետ ինչ պատմության մեջ ես ընկել։ Դե բաբջան, աղջկա հետ կապված մի քիչ տած կռիվ է ավել։ Ահա։ Տեսե, այսօր աղջիկների համար տղաները կռիվ են անում։ Վաչի, վաչի։ Ու այդ աղջիկը Գաբինա, չէ՞։ Դե հա, բաբջան, լավ դիլ։ Ինչ ես ասում եմ։ Ու այդ աղջիկը ուզում է, որ դու իր համար ծեծ ուտես, տղա ջան։ Ժամանակը թրչում է, երբ քեզ հետ եմ լինում։ Բայց հիմա պետք է վերադառնամ Էմիլիի մոտ։ Ես էլ գործական հանդիպում ունեմ, բայց քեզ բաց չեմ թողնի, եթե խոսք չտաս, որ հանգստյանդ օրը ինձ հետ ես անցկացնելու։ Բայց դա ճիշտ կլինի։ Այն ինչ կա, մենք երկուսով կփախչենք ու մեզ ոչ մեկ չի խանգարի։ Չգիտեմ, լավ, կփորձեմ, հիմա պետք է գնամ։ Դու համոզված ես, որ չես ուզում ընդունել նվերս։ Կներես, շնորհակալ եմ։ Այդ լակոտներին ճանաչում եմ, ափսոս, որ այդ աղջիկը դրանց ձեռքն է ընկել։ Պապի, ես չեմ թողի, որ Գաբի հետ բան պատահի։ Դու քեզնով ոչինչ չես կարողանել, տղա ջան։ Դրանց հախից մենակ մարդուն էր գալիս, ու մարդունի հայից ոչ մեկը չի թպրտում։ Լակոտները մի թեթև սխալ էին սպասում, որ սովաճչների նման իրար խոշոտեն, հա՞։ Պապիս, դու իմ փոխարեն ինչ կանայիր։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Ամեն դեպքում մերսի, որ անկեղծ պատասխանեցիր։ Պապջան, ինձ մենակ Գաբին է հետաքրքրում, թե Թայֆեքի մեջ ինչ բազար է, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Ես քեզ մենակ մի բան կասեմ, տղես, ռիսկի դիմելուց առաջ մի լավ ծանրութ հետև արա։ Այսօր ճիշտ է, ծեծ ուտելով պլստացիր, բայց չես կարաս վաղը մի զորգո հետ ինչ կլինի։ Հետո ճահել ես, տղա ջան, ու կյանքը անվերջ գետի նման չի հոսում։ Այդ ու մենակ պետք է տեսնեիր, թե ոնց էր Եվան խոսում Վահագի հետ Արինայի մոտ։ Ինձ թվաց հեսա Վահագը Եվային կսպանի։ Դե այդպես էլ պիտի լիներ։ Մարիան ինչ ուներ չուներ թողել է Վահագին, հիմա Վահագը բոլորի աչքի փուշտն է դարձել։ Դե հա, գոնե լավա, որ Եվան աղջիկներին պաշտպանում է։ Սյուզի, հիշիր, այս կյանքում ոչ ոք ոչ մեկին առանց շահի չի պաշտպանում։ Եվան էլ մի բարի պտուղը չի։ Ես տանը բոլորը գույր են, գույր։ Ինչ է իր ասում այդա։ Ես տանը ինչ կա տեսնելու, որ ոչ ոք չի տեսնում։ Պետք է խոսեմ։ Վահագ չէ օգնեցիր խոսելու։ Էն ինչ դու առավոտյան արեցիր։ Մոռացի։ Դա առավոտն էր։ Հիմա գիշեր է։ Ես կրվել եմ տրամադրություն չունեմ։ Oh.
նորմալ։ Նորմալ արդյոք ասին արդեն կարող ես երկուրը տուն տալ։ Քո վիճակը ո՞նց է։ Ասենց էլի։ Սաղ տոշնի է, կարանք դուզ գանդը։ Ով գանդը։ Սաղն դեղ են, աստեղ պետք է։ Հադավիկ ջոգով տղա է։ Ջոգը լվ են է կիչը։ Իրեն մեր է տենգալով։ Դե պատրաստեք։ Ես չէ։ Բա դու։ Չէ ուզում հորդ վրա կրակողի արձերը լուծես։ Դու գիտես հորս վրա ովա կրակ է։ Ինչ եղա Վահակ։ Խոստացի, որ իմ հետ էլ չես կռվելու։ Դու էլ խոստացի, որ էլ երբեք ինձ չես մերժի։ Այդ ինձ էիր ուզում փորձել, թե ուզում ես ճշմարտություն ասել։ Չէ, իրոք մի պահ ուզում ես ճշմարտությունն ասել։ Շատ քիչ էր մնացել, որ գորայ ու բոլորին ասեի, որ ես ու դու ենք Մարիային սպանել։ Այսինքն էլ չես գնալու։ Չէ, մամ ջան, էլ չեմ ուզում գնալ։ Ինձ ծեր հեռուստաընկերությունում ինչ-որ գործ կգտնես։ Ես շատ ծանոթներ ունեմ, հանկարծ չնեղվեց, ես մի բան կանեմ, կխնդրեմ, այդտեղ կտեղավորվես։ Այ մամ ջան, կարոտել էի քեզ։ Այդ ասպասում եմ պատասխանիդ։ Եվայու Վահակի կռիվը ինչ կապ ուներ։ Կարո՞ղ ու ուրիշ ինչ-որ մեկի համարը։ Ավերկային ձևով, որ որոշել եք ես հարցը լուծել, լիքը մարդատ ուժելու ու լիքը արմատավոր։ Գաբի զանգել է մասին, որ տրնից դուրս չգաս, վտանգավոր է։ Ինչի դուրս չգա, ինչ է եղել։ Ուգո, հաորդի տղեք է նախբեր։ Յա, ես ինչ հաշիվա, բայց լակոտներիդ հավաք է եկել ես։ Ա